Ես Վարդան եմ, և սա մի քանի փաստն է, և այս անգամ մենք շարժվում ենք դեպի Դիլիջան։ Բնականաբար Դիլիջան ասելուց ինչով կարելի է զարմացնել, կարելի է ասել բոլորը արդեն իսկ եղել են Դիլիջանում, բոլորը տեսել են այնինչ հնարավոր է ներկայացնել։ Եվ սա ապրիլի ամիսն է, և տեսնում եք թիկունքում իմ հետևում ձյունը, ջերմակ սարերը, լեռները, բայց ճանապարհը դեպի Դիլիջան տանող ես այս անգամ ցանկացա փոփոխել եւ մենք շարժվել ենք ոչ թե թունելով, այլ ընտրել ենք մյուս ճանապարհը նախկինում ինչպես այն գնացել Դիլիջան եւ եկել, այսինքն այն ճանապարհը, որ այն հին բոլոր ոլորաններով է շարժվում, առաջին գյուղը, որ հիմա պատրաստում եմ ներկայացնել ձեզ, Սեմյոնովկա գյուղն է, որտեղ կփորձեմ դանդաղ վարել մեքենան եւ որոշակի ինչ-որ բաներ գյուղերից, ճանապարհ, գյուղերի տները ներկայացնել ձեզ։ Սեմյոնովկա։ Սա վերջին գյուղն է, որը Գեղարքունիքի մարզը կապում է Տավուշի մարզին։ Այն հիմնադրվել է 1845 թվականին Ռուսաստանից աքսորված աղանդավորների մոլոկանների կողմից։ Գյուղը կոչել են ռուս ճանապարհորդ Սեմյոնովի անունով։ Ըստ վերջին մարդամարի տվյալների, որոնք որ արվել են 2008 թվականին, գյուղում բնակվում է մոտավորապես 250 մարդ։ Բայց երբ նայում ես գյուղի ընդհանուր անմխիթար տեսքին, այնպիսի տպավորություն է ստեղծում, որ վերջին 13 տարիների ընթացքում այդ թիվը բավականին կրճատվել է։ Մեծ ազդեցություն է իհարկե ունեցել նաև այն փաստը, որ դեպի Տավուշ տանող ճանապարհը այլևս գյուղի միջով չի անցնում։ Ցուրտ կլիմայական պայմաններից ելնելով գյուղատնտեսությունը այստեղ զարգացած չէ։ Միակ զբաղմունքը դա անասնապահությունն է։ Դուրս գալով գյուղից հրաշք տեսարան է բացվում դեպի Դիլիջանի բոլոր ոլորանները։ Իսկ մենք հիմա շարժվում ենք Փամբակի եւ Արեգունի լեռնաշղթաների միջով։ Այս հատվածն ունի տարբեր անվանումներ, այն նաև կոչել են Սևանի, Դիլիջանի եւ նույնիսկ 19-ից 20-րդ դարի սկիզբ Սեմյոնովկայի լեռնանցք։ Ներկա դրությամբ այս ճանապարհում երթևեկությունը կրճատվել է։ Պաշտոնապես առհասարակ Դիլիջանի ոլորանների թիվը ես ոչ մի տեղ չգտա։ Այդ իսկ պատճառով մենք, ես եւ կինս ամբողջ ճանապարհի ընթացքում փորձում էինք այն հաշվել։ Մեր հաշվարկներով դրանք 31-ն է։ Ահա այստեղ երևում է Դիլիջան-Սևան թունելի մուտքը։ Իդեպ այս թունելի աշխատանքները դեռ սկսվել էին 1970-ականներին եւ դադարեցվել 92-ին ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Կարևոր է նշել, որ վերսկսված շինարարության համար Լինսի հիմնադրամը տրամադրել էր 6.7 միլիոն դոլար եւ այն շահագործման է հանձնվել 2004 թվականի սկզբին։ Բնականաբար Դիլիջանը համարվում է Հայաստանի լավագույն հանգստյան գոտիներից մեկը, բայց այս անգամ ես ցանկանում եմ այն ձեզ ներկայացնել մեկ ուրիշ կողմից, մշակութային տեսանկյունից, որովհետև այս փոքրիկ հրաշք քաղաքը բավականին հարուստ պատմություն ունի։ Եվ առաջի փաստը, որ ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել, դա քաղաքի կարևոր անկյուններից մեկն է՝ Դիլիջանի երկրագիտական թանգարան պատկերասրահը։ Ես հիմա գտնվում եմ Դիլիջանի երկրագիտական թանգարան պատկերասրահում։ Առավելությունը, ինչու հենց մուտք է գործում Դիլիջան, խորհուրդ եմ տալիս անպայման այցելել այս թանգարան, որովհետև այստեղ ներկայացված են գրեթե հայկական նկարչության, գեղանկարչության լավագույն աշխատանքները, մեր մեծերի աշխատանքները, որտեղ նմանատիպ թանգարան չգիտեմ, ես եթե ինչ-որ մի քաղաք այցելում եմ, ապա առաջնահերթ ցանկանում եմ դիտել թանգարանները, ինչ պատմական թանգարաններ կան, ինչ աշխատանքներ կան, ում աշխատանքներն են ցուցադրված այդ թանգարաններում, նմուշները։ Ու երբ որ ես պատկերացրեք զարմանքից չափը, երբ որ ես Դիլիջանի թանգարանում եղա առաջին անգամ ու ինձ ներկայացնում են նկարները, հիմա ես ձեզ թիկունքում ցույց կտամ Հովհաննես Այվազովսկի, պատկերացնում եք Հովհաննես Այվազովսկի, Վաշին Ջախյան, Սուրենյանցի աշխատանքներն են,
Դժվար է գտնել թանգարան, որը ունի այսպիսի արխիվ, այսպիսի աշխատանքներ, այսպիսի գանձեր, այսպիսի հարստություն, չգիտեմ, ու միանշանակ Մինաս Ավետիսյան։ Իսկ այս մասում հիմա Մարտիրոս Սարյան, սա Սարյանի աշխատանքն է։ Հրաշք անձնագասմ, հրաշք տնօրեն, շնորհակալ եմ նրանց, որ թույլ տվեցին հեսար կատարել նկարահանումներ ու ներկայացնել զուտ թանգարանի լավագույն աշխատանքները։ Իսկ սա թանգարանի հնագիտական բաժինն է, որտեղ որ ներկայացված են տարբեր դարաշրջանի իրեր եւ գտածոներ։ Այս սրահում հիմնականում ներկայացված են մեծահարուստ դիլիջանցիների կենցաղային իրերը եւ կահույքը, որոնք որ հենց դիլիջանցիներն են նվիրաբերել թանգարանին։ Իսկ մյուս սրահում ներկայացված են պեղումների արդյունքում հայտնաբերված իրերը, օրինակ սա յուրտ է, հին ժամանակների տան տեսակ։ Սորգուտին վերաբերյալ թողարկման առաջին մասում ես ներկայացրել եմ խանդերի տունը, չումը, սա էլ կովկասյան տարբերակն է։ Իսկ այստեղ ներկայացված են զարդեր, գոտիներ, իսկ սա կալչուգա, օղակաձև զրահաբաճկոն, բրոնիժիլետ կոպիտ ասած։ Նիզակներ, սրեր։ Այս ամենը հայտնաբերվել է Ռեդկին լագեր կոչվող հատվածում, որին անպայման այս հաղորդման ընթացքում մենք դեռ կանդրադառնանք։ Թանգարանի առանձնահատկություններից մեկն է հանդիսանում այն, որ այստեղ անց են կացվում հետաքրքիր վարպետության դասեր, մաստեր կլասներ, մեր լեզվով ասած, եւ համապատասխան մասնագետը թանգարանի մեծ սիրով համաձայնեց մեզ ներկայացնել դրանցից մեկը։ Ուրեմն Դիլիջանի պետրագիտական թանգարան անց է կացնում գեղարվեստական տպագրության փորձառություն, որին կարող է մասնակից լինել ամեն ոք, նախապես ընտրում ենք տպաձևերը, որոնք լինոլեումի վրա փորագրված հետաքրքիր ոչ թե զարդանախշեր են, այլ ասոցացվում են մեր Դիլիջանի ոլորանների հետ։ Ենթադրենք այցելուն ընտրել է ժանյակ տարբերակը, Սերիկ Դարցյանի հավաքածուից ոգեշնչված տպաձև է ուրեմն պատրաստվել, փորագրվել լինոլեումի վրա, որը իհարկե շատ սիմվոլիկ ձևով կապում ենք Դիլիջանի ոլորանների հետ։ Գալիս ենք այս հատվածում, բացում ենք ներկերը, նայած ով ինչ գույն է նախընտրում, սովորաբար սև գույն են հիմնականում նախընտրում, բայց կարող է ցանկացած գույն լինել։ Գործիքների միջոցով, այսպես ուրեմն զանազան գործիքների միջոցով բացում ենք ներկը, որից հետո քսում ենք ամբողջ լինոլեումի վրա, տպաձևի վրա, որից հետո երաժշտական տպագրության հաստոց է, տեղադրում ենք այստեղ համապատասխան իր վայրում, ուրեմն, որից հետո թուղթ են դիմում վրա, այսպես ֆիքսում ենք և սեղմումով հանում ենք, այսպես, ուրեմն պետք է կանք չառնենք, ես ընդամենը օրինակ ցույց տալիս, իհարկե թուղթն էլ պետք է դրվել, արդեն պատրաստի տպաձև ենք ստանում, որպես արվեստի գործ համարվում են տպածողները, ոչ թե տպաձևերը։ Նշեցի, որ ժանյակը ասոցացվում է ոլորանների հետ և յուրաքանչյուրն էլ ասոցացնում ենք ոլորանների հետ
ուրեմն ականջակալն ենք ենթադրենք ընտրել, որի խորագիրն է ականջը Սարին Դարեցիր, այսինքն ոլորաններով երբ որ գալիս հասնում ենք Դիլիջան եւ կարող եք ճանապարհի երաժշտություն լսել եւ այդ անտանային ձայնը Դիլիջանի ճանապարհի վրա խորագիրն է գրում կինոմոտոգրաֆիան, երբ կոմպոզիտորների տունն է հենց այստեղ գտնվում, այսինքն ժապավենն է, կինոժապավենը եւս ասոցացվում է Դիլիջանի ոլորանների։ Դիլիջանը հարուստ է բնությամբ, զանազան խոտաբույսերով եւ բուժիչ եւ որպես ուտեստների մեջ են կիրառում, ավելուկն է ներկայացված, հերթով փուլերն են, այսինքն ես դրա մասին եմ հիմա կխոսեմ, ոլորանների բուսական տարբերակն է, տեսնում եք, կարծես թե ոլորանները լինի, ուրեմն, եթե ընտրում ենք, ենթադրենք ավելուկի տարբերակը, պետք է ունենանք 3 տպաձև, այսինքն, տեսնենք, 3 հատվածից է բաղկացած, 1, 2 և 3, տեսնենք, որ մի քանի գույնով է արված նաև, համապատասխան ներկում ենք, որից հետո մեկ թղթի վրա տպելու ենք արդեն 2 անգամ, այսինքն ներկելու ենք համապատասխան գույնով անցկացնենք, հետո հաջորդն ենք ներկելու արդեն ևս համապատասխան գույնով և նույն թղթի վրա անց ենք կացնելու երրորդը։ Երևի թե այսքանը, իհարկե չգիտեմ ինչքանով ստացվեց, ինչքանով համարանեցի ձեր հետաքրքրությունը, շնորհակալ եմ անչափ։ Թանգարանի շենքը կառուցվել է 10 տարի առաջ ու կառուցվել է այն նույն վայրում, որտեղ որ գործել է նախկին թանգարանը, բայց ցավոք սրտի ներկայիս տեսքը ես ես հիմա ցույց կտամ բարձրապես ինչն էր։ Ինձ համար զարմանալի, որ նմանատիպ աշխատանքներ ունի թանգարանը, նմանատիպ աշխատողներ ունի, այսինքն մարդիկ, որոնք լավագույնը փորձում են ներկայացնել իրենց գանձերը թանգարանի աշխատանքները, իսկ թանգարանի տեսքը ցավոք սրտի ունի այսպիսի ներկա, տեսնում եք, առաստաղից կաթում է։ Նույնիսկ անկյունում տեղադրված են դույլեր, որպեսզի թույլ չտան, որպեսզի անձրևաջրերը վնասեն աշխատանքները։ Թանգարանի շենքը կարիք ունի շուտապույտ վերանորոգման։ Անհրաժեշտ են պետական, ոչ պետական ներդրումներ եւ հովանավորներ, որպեսզի շուտ, մաքսիմալ շուտ հնարավոր լինի կազմակերպել վերանորոգման աշխատանքներ։ Որպես օրինակ հիմա ցույց կտամ մի սրահ, որտեղ որ ներկայացված են Գարզուի, Գառնիկ Զուլումյանի աշխատանքները։ Ինչպես տեսնում եք, նրանց թիկունքում պատը քայքայվում է։ Դա արդեն իսկ նշան է, որ պետք է շտապել։ Թանգարանից հետո ես շարժվում եմ դեպի հին Դիլիջանի հետքերով։ Ահա, այն եզակի փողոցներից մեկը, որտեղ որ պահպանվել է հին քաղաքի շունչը։ Հին Դիլիջանի ամենագեղեցիկ ու դեռևս պահպանված պատմության ներկայացում։ Հին Դիլիջանից մնացել է այս անկյունը, այս հին պահպանված շենքերը, որը ամբողջությամբ այն հին մշակույթը կա, այսինքն այս բալկոններում ներկայացում այստեղ գործում է ռեստորան եւ հյուրանոց։ Դիլիջանյան անձրևոտ երկնքի տակ զբոսանքը շարունակվում է։ Սա Դիլիջանի ամֆիթատրոնն է, որտեղ անցկացվում է Լեոնիդ Ենգիբարյանի անվան մնջախաղի միջազգային փառատոնը, որտեղ հանդես են եկել աշխարհի տարբեր ծայրերից մնջախաղի անհատ ստեղծագործողներ եւ թատերախմբեր։ Եվ հիմա մենք գտնվում ենք ամֆիթատրոնում։ Բավականին հետաքրքիր կառույց է։
Բայց կարծում եմ այստեղ շատերն են եղել, որովհետև ինքը հենց ճանապարհի սկզբնամասում է։ Բայց ինձ առավել եւս դուր է գալիս այս հին շենքը, կողքին է կիսավեր, եւ հիմա ես կփորձեմ շարժվել նրա ետնամասում, տեսնել ինչ կան այն ետնամասում, ու հուսով եմ մեքենաները ինձ չեն ջրի։ Ցավոք սրտի կիսավեր վիճակում է։ Անպատասխանաբար այստեղ աստիճաններ կան, ինչի հնարավորություն է տալիս գնալ այցելել այդ տարածքը։ Ավելի մոտենալ, մոտիկից ներկայացնել երկի են պատերը։ Այստեղ ըստ ծխնելույզի եղել է վառարան, մելեզով ասած կամին, իսկ հիմա ինչ անապարը շարունակում եմ, փորձում եմ էլ ավելի հետաքրքիր մասեր ներկայացնել ձեզ Դիլիջանից, անկախ նայած որ անձրև է գալիս, միևնույն է ոչինչ չի կարող անցնել Խոչընդոտ, որպեսզի ես ցույց տամ այն վայրերը, որոնք որ չգիտեմ, գուցե գաղտնիք են, գուցե այդքան չեն լուսաբանվել։ Եվ հիմա ես գնում եմ դեպի Ռոտոնդո։ Ռոտոնդոս բառը լատիներենից ինձ լատիներեն ուսումնասիրելուց ես հիշում եմ, նշանակում էր կլոր։ Դա ահա այս շինություն, որը ավելի քան դարից ավել պատմություն ունի։ Այս 19-րդ դարի վերջին կառուցված թատրոնը։ Դիլիջանի մշակութային կյանքում առանձնակի տեղ է զբաղեցնում թատրոնը։ Այստեղ այն հիմնադրվել է 1880 թվականին դպրոցի ուսուցիչ Արշակ Սիմոնյանի կողմից, ով 15 թատերասերների հետ միասին բեմադրել է Արշակ II Վարդանանց պատերազմ պիեսները։ 1890-ականների վերջին այստեղ կառուցվել է Ռոտոնդոն, այս բացօթյա թատրոնի շենքը։ Այստեղ հանգստացել են եւ թատերական կյանքի զարգացմանը ներկա են եղել այնպիսի լեգենդներ, ինչպիսիք են Թումանյանը, Ռաֆին, Լևոն Շանթը, Չարենցը, Կոմիտասը եւ Պրոշյանը, եւ էլի շատ մեծերի անուններ։ Ցավոք, այն ունի ներկայումս այս տեսքը։ Եվ եւս մեկ կիսավեր շենք։ Եվ հիմա ճանապարհը տանում է դեպի Անտառ, այն վայրը, որտեղ որ տեղացիները անվանում են արփած Սոչիներ։ Ահա։ Բանն այն է, որ այստեղ հիմնականում այս տարածաշրջանում բավականին շատ են սովանքները։ Այդ իսկ պատճառով հողը երբ որ իջնում է, ծառերը ինքնին թեքվում են։ Դրա համար մարդիկ անվանում են արփած Սոչիների արահետ։ Քանի որ անձրև է տեխնիկան չվնասելու պատճառով կփորձեմ նկարահանումները շարունակել անձրևից հետո։ Տեսնենք որքան դա կտևի։ Չնայած նրան, որ կրկին հիշեցնեմ, որ տեղացիները միշտ պատմում են, որ հետաքրքիր է եւ որ դիլիջանցիների հետ ինչ-որ բան է պայմանավորվում, միշտ ճշտում են անձրևից առաջ, թե անձրևից հետո։ Այսպես քանի որ եղանակը անկանխատեսելի է ու երբեք չես կարող իմանալ որ պահին կսկսվի անձրև, ես արագ փորձեցի կատարել որոշակի նկարահանումներ բոլոր այն հիշարժան, տեսարժան վայրերից եւ ներկայացնել ձեզ, իսկ հիմա կրկին բնության գրկում Դիլիջանում, բայց համենայն դեպս ապահով տանիքի տակ փորձում եմ մանրամասնեմ բոլոր այն վայրերի մասին պատմել, որոնք որ ինձ համար հետաքրքիր էին։ Եվ այսպեսով դերևս առաջինը սկսենք Դիլիջան անվան ծագումնաբանությունից, այսինքն որտեղից է առաջացել այդ անվանումը։
թերևս պատմական փաստերը նույնպես կան, բայց կա նաև հետաքրքիր պատմություն, որ ժամանակին այստեղ բնակվել է Դիլի անունով հովիվ, ով սիրահարվել է իշխանի դստեր, եւ իշխանը իմանալով դրա մասին հրամայել է որպեսզի հովին կորցնեն անտառներում, տանեն եւ մոլորեցնեն անտառներում, եւ նրա ընտանիքը, նրա մայրը, նրա հարազատները երկար ժամանակ փնտրել են նրան, բղավելով Դիլի ջան, եւ այստեղից առաջացել է փաստ 1 Դիլի ջան անվանումը, փաստ 2 Դիլի ջան անվանման հետ կապված կա նմանատիպ բան, որ Դիլի ջան ինքը նշանակում է քաղցր լեզու, եւ այդպես են անվանել տեղանքը տեղացիների քաղցր լեզվի, քաղցր բարբարի կապակցություն, բայց այնուամենայնիվ վերադառնանք ֆիքսված փաստերին, կա ֆիքսված փաստ, որ նույնիսկ Տաթև վանքում էր հիշատակված, որ 41-րդ հարկատուն 17-րդ դարում եղել է Դիլիջան անվանումով Մելիք։ Աստորեն հասկանանք այսպես, որ 16-րդ դարում Ոմն Մելիք Դիլիջան անվանումով եկել է այստեղ բնակություն հաստատել եւ այդտեղից էլ իր անվանումով շարունակվել է տեղանքը կոչվել է Դիլիջան։ Չնայած բոլոր խոչընդոտներին, անձրևին ու եղանակային պայմաններին ամենայն դեպս այսպիսի տեսքն ունի, ամեն օր ցեխ ու բավականին դժվարությամբ ես կարողանում հասնել, նույնիսկ մեքենայով չես կարողանում առաջ գնալ, բայց այնուամենայնիվ մենք հասանք Պարզ լիճ։ Նշեմ, որ լիճը իր անվանումը ստացել է նախկինում բավականին պարզ լինելու պատճառով, այսինքն երբ որ նայում էիր հատակը տեսնում էր, ներկայումս այս տեսքն է, շուրջը պարկ, սրճարաններ, չգիտեմ, գուցե ամռանը կամ գարնանը բավականին հետաքրքիր, բավական գեղեցիկ է լինում այստեղ, բայց ճանապարհը ամբողջությամբ չէ վերական գնաց։ Ես բավականին ուրախացա, երբ որ դու արդեն ես գլխավոր մայրուղուց թեքվում ես ու կարողանում ես դեպի Պարզ լիճ հասնել, որովհետև նախկինում ասվում էր, որ ճանապարհը բավականին վատն է ու սովորական մեքենայով դու չես կարող հասնել Պարզ լիճ։ Այսօր մենք հասանք, բայց հասանք մինչև գլխավոր մուտքը պարկի։ Այնտեղից այս կողմ արդեն ճանապարհ չկա։ Ես մտա ցեխերի մեջ։ Ավելի շուտ ես խրվել եմ ցեխերի մեջ։ Եվ այսպիսով փաստացի դուրս է գալիս, որ Դիլիջանը իր ամբողջ այս տարածաշրջանով հանդիսանում է մեծ հայքի Այրարատ նահանգի Վաղարժունի գավառի մի մասը։ Այն պատմական հովքն է, որը եղել է հայկական թագավորական ընտանիքի արշակունիների ամառանոցը։ Այստեղ են նրանք սիրել անցկացնել իրենց ամառը, այստեղ այս լեռներում, անտառներում նրանք զբաղվել են որսորդությամբ եւ իհարկե հանգստացել են։ Պատմական փաստեր կան։ Մեր թվարկությունից առաջ, որ այստեղ 13-ից 8-րդ դարերում եղել են մարդիկ, ովքեր որ այստեղ ապրել են, ունեցել են կենցաղ, այդ բոլոր գտածոները 1850 թվականին պեղումների ժամանակ, ավելի շուտ 1850 թվականներին այստեղ փորձել են Դիլիջանից 6 կիլոմետր հեռավորության վրա Աղստև գետի աջ ափին ճանապարհ կառուցելու ընթացքում ռուս ճանապարհ շինարար Ռեդկինը այստեղ հայտնաբերել է Դամբարանա դաշտ, որտեղ պեղումների ժամանակ հայտնաբերվել են նիզակներ, զենքեր, սաղավարտներ, կենցաղային պարագաներ, զարդեր, որոնց մի հատվածը ես Դիլիջան թանգարանի առաջին հարկում ձեզ ցուցադրել եմ։ Այն ամենը, ինչ որ հայտնաբերվել է այստեղից։ Մեծ քանակությունը դրա գտնվում է Էրմիտաժում, ինչպես նաև Հայաստանի Մոսկվայի թանգարաններում, ինչպես նաև Ադրբեջանի պատմական թանգարանում։ Այսպիսի փաստեր գոյություն ունեն, որովհետև պեղումները կատարվել են 1878 թվականին, 1942 թվականին, բնականաբար սովետական ժամանակաշրջանում ինչ որ գտել են, դա սովետական միության է պատկանել ու դժվար է եղել է բաժանել Հայաստան, Ադրբեջան, ինչը ցավալի է, որովհետև պեղումների ժամանակահատվածում, երբ որ ես ներկայացնեմ բավականին հետաքրքիր զարդանախշեր կան, նույնիսկ նորածինների համար խաղալիքներ կան, որը մահճակալի վերևի հատվածում կախել են, ու զարդեր, օրորոցներ, այդ ամեն ինչը բավականին գեղեցիկ է ու ցույց է տալիս, որ նույնիսկ մեր թվարկությունից առաջ, երբ որ այստեղ կյանք է եղել, բավականին հայերը զարգացած կյանքով են ապրել, այսինքն գնահատել են գեղեցիկը,
եւ իհարկե կարողացել են ունենալ բավականին լավ տեխնիկա, զենք, նիզակ, կենցաղային պարագաներ, այսինքն բնորոշումը, բնութագրումը, որ մերոնք այստեղ մեր բնակիչները եղել են բավականին զարգացած։ Գարունը տավուշում, բարերած գետերը, Մարդը առհասարակ շատ հարուստ է իր բնական համալիրներով։ Դերևս ամենաշատը ներկայացված է հաղարծին բնական համալիրը, բայց եւ ամենակարևորներից մեկն է հանդիսանում Գոշավանքը, նոր գետիկ վանքը, որը 1188 թվականին հիմնադրվել է Մխիթար Գոշի կողմից եւ նրա մահվանից հետո 1212 թվականին մահվանից հետո կոչվել է Գոշավանք։ Այստեղ է գտնվում նաեւ նրա դամբարանը։ Գոշավանքը կամ ինչպես այն անվանում են նոր գետիկը, հիմնել է հայկական իրավագիտության հայրը Մխիթար Գոշը։ Ի սկզբանե Մխիթար Գոշը ծառայել է գետիկ վանքում, որը 1180-ականներին երկրաշարժից ավերվել է։ Այնուհետև նա հիմնադրել է նոր գետիկ վանքը, որը միայն Մխիթար Գոշի մահվանից հետո կոչվել է Գոշավանք։ Հենց գետիկ վանքում է նա գրել իր ամենամեծ ու ժողովրդի համար ամենակարևոր ստեղծագործությունը՝ դատաստանագիրքը, որը կազմված է 250 հոդվածներից։ Դատաստանագրքի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ այն գրվել է 1180-ական թվականներին, բայց այնտեղ Մխիթար Գոշը առաջին անգամ խոսել է կանանց իրավունքների մասին, համատեղ սեփականության իրավունքի մասին։ Հին դարերում ամուսնալուծվելու դեպքում կինը դատարկ ձեռքով գնում էր հայրական տուն, ամբողջ ունեցվածքը մնում էր ամուսնուն։ Իսկ Մխիթար Գոշը օրենք է սահմանել, որի համաձայն ձեռք բերած գույքը պետք է կիսվեր նախկին ամուսինների միջև։ Մինչդեռ ժամանակակից աշխարհը զարգացած պետությունները այդ խնդրին սկսել են անդրադառնալ վերջին տասնամյակներին։ Ավելացնեմ, որ ամերիկյան հանրագիտարանը Մխիթար Գոշին դասել է հայկական վերածննդի նշանավոր ներկայացուցիչների շարքին։ Եվ այսպես, ես հիմա գտնվում եմ Դիլիջանի կենտրոնական այգիներից մեկում, պատահական չէ բնավ ընտրված վայրը, որովհետև նախ շատ հաճելի է, որովհետև արդեն իսկ կանաչը նշմարվում է գետնին, մանուշակներ կան շուրջը, եթե վերջում հնարավորություն լինի, անպայման ցույց կտամ, եւ իհարկե մի կողմից լսում ես գետի ձայնը, վարարած գետի ձայնը եւ իհարկե ցիտիկներից ելվելոցը, բավականին հաճելի է ու կարծում եմ, ոչինչ անհրաժեշտ չէ, որպեսզի լիարժեք լիցքաթափվի, վերադառնամ նյութին, մյուս փաստը ինչու պատահական չէ հենց այս վայրից կատարում նկարանն է, որտեղ հիմա իմ թիկունքում որոշակի բլրի վրա գտնվում է Աղասի Խանջյանի ամառանոցը։ Վստահ եմ, որ շատերը, ովքեր որ Դիլիջանի մասին ինչ-որ ինֆորմացիա փորձել են փնտրել Google-ում կամ տարբեր սոցցանցերում, հաճախակի են հանդիպել հենց այս նկարը, որտեղ վերջի շրջանում նաև հետաքրքիր նյութ է շրջանառվում Հայաստանի լքված վայրերի մասին եւ այս շենքը հանդիսանում է դրանցից մեկը։ Նախ մինչև այդ նշեմ, թե ով է եղել Աղասի Խանջյանը։ Աղասի Խանջյանը եղել է Հայաստանի Սովետական Միության առաջի կենտկոմի քարտուղարը եւ տարածք իր ամառանոցի համար նախատեսված ընտրել է հենց ինքը։ Վստահ եմ, բավականին գեղեցիկ տարածք է, որովհետև հենց այդտեղից երևում է ամբողջ Դիլիջանի գեղեցկությունը։ Սակայն ցավոք սրտի նա այս ամառանոցում եղել է մեկ անգամ ընդամենը 1936 թվականին Լավրենտի Բերիայի հետ հանդիպումից առաջ, երբ որ մեկնել է Թիֆլիս Լավրենտի Բերիային հանդիպելու։ Ցավոք սրտի որտեղից նա չի վերադարձել ողջ, որովհետև այնուհետև ինֆորմացիա տարածվել, որ Աղասի Խանջյան ինքնասպան է եղել։
Սակայն նրա երկու բժիշկները, հայ բժիշկները հետագայում հետազոտելով նրա մարմինը, փաստել են, որ նա ինքնասպանություն չի գործել, որովհետև թե պարանոցի հատվածում, թե կոնկոսկրերի հատվածում հայտնաբերել են որոշակի կապտուկներ եւ դա փաստ է եղել, որ ուժ է գործադրվել։ Այսինքն այս մարդը հենց ինքնասպան չի եղել։ Բնականաբար վստահ եմ, որովհետև սովետական միության ժամանակաշրջանում, նամանավանդ հենց այդ շրջանում 1930-ականներին բավականին շատ մտավորականներ, ովքեր որ համաձայն չեն Ստալինի գաղափարների հետ, միանգամից նույնիսկ Լավրենտի Բերիայի թեթև ձեռքով վերանում էին հորիզոնից։ Նույն հենց 1937 թվականին մենք կորցրել ենք Աքսել Բակունցին, Երիշե Չարենցին, Թումանյանի որդիներին, ցավալի ինֆորմացիա է, որովհետև բոլոր նրանք ովքեր որ կրկին փաստում են, որ սովետական միության ժամանակ ամեն ինչ լավ է եղել, այս ինֆորմացիան հակասում է հենց այդ փաստին, այսինքն վախի տարածումը, քարոզումը, որը եղել է հենց Ստալինի կողմից, դա արդեն իսկ եղել է մեծ չափանիշ, որ այդտեղ այդ համակարգում ամեն ինչ նորմալ չէ։ Եվ իհարկե վերադառնամ շենքին։ Ինչ պատմություն է ունեցել ի վերջո այս շենքը։ Շենքը հետագայում Աղասի Խանջյանի մահվանից հետո որոշ ժամանակատված լքվել է եւ հայերենական պատերազմի ընթացքում նույնիսկ այդ գեղեցիկ կառույցը դարձել է անասնագոմ, ցավոք սրտի։ Իսկ այնուհետև իր վերջնական տեսքը կորցրել է եւ լքված կառույց է դարձել 1980-ականների վերջից, իսկ ներկա դրությամբ ինչն էր պատճառը, որ ես այսօր չկարողացա այնտեղից նկարանումներ ապահովել, այն որ այդ տարածքը վերջին շրջանում նույնիսկ մի քանի սեփականատեր են փոխվել, դարձել է մասնավոր սեփականություն, որտեղից չի թույլատրվում կատարել նկարահանումներ։ Միակ լավ ինֆորմացիան այն է, որ ներկայիս սեփականատերը խոստացել է, որպեսզի շենքը կվերականգնի այն տեսքով, որում նա եղել է նախկին։ Եվ նշեմ, որ հենց այդ տարածքում է գտնվում Անտարի արքան փորագրությունը, նկարը հիմա դուք տեսնեք, որը ցավոք սրտի ես նույնպես չեմ կարող ցուցադրել, ցավոք սրտի չեմ կարող մոտ գործել, մասնավոր սեփականություն։ Դե ինչ, կարծում եմ հետաքրքիր է Դիլիջանի մասին մի քանի փաստը, խոստանում եմ մյուս ուրբաթ կրկին պատրաստել հետաքրքիր ինֆորմացիաների Հայաստանի տարածքների հետ կապված, այնուհետև հուսանք, որ ճանապարհները կբացվի եւ մի քանի փաստը կլինեն նաեւ Հայաստանի սահմաններից դուրս։ Դե ինչ, ինձ կարող եք ընտրել բոլոր սոցցանցերում պարզապես ընտրելով #VartanMN, հիմա գրվում է ձեզ մոտ, եւ կհանդիպենք մյուս ուրբաթ օրը, եթե կլինեն հարցեր, ինֆորմացիաներ, ուղղորդումներ, թե որ տարածքի մասին կցանկանաք ինֆորմացիաներ, ապա խնդրում եմ անպայման մեկնաբանություն եմ թողնել դա, ինչպես նաեւ Instagram-ում, թե Facebook-ում միջոցով ծրագրել։ Դե ինչ, շնորհակալ եմ, կհանդիպենք մյուս ուրբաթ։